Արտաշինյան ճանապարհների ապաշրջափակման հետ կապված շատերը, այսպես ասած, փորձագետները կարծիք են հայտնում, որ այսպես մեղմացումը Ադրբեջան-Նախիջևան ճանապարհների հետ կապված ինքը ավելի շատ միջանցքային տրամաբանություն ունի։ Ինչ կարող եք ասել այս մասով, խաղաղության պայմանագրից, այսպես բանակցություններից առանձնացված ճանապարհների ապաշրջափակման մասով կան ուղիղ բանակցություններ Ադրբեջանի հետ, և ի վերջո ինչպես է ստուգվելու ադրբեջանական բեռները կամ ինչպես է դա տեղի ունենալու։ Գիտեք, այդ մասով տեսեք, դուք խոսում եք մեղմացման մասին, ոչ մի մեղմացման մասին խոսք լինել չի կարող, որովհետև մենք մեր դիրքորոշումները խաղաղության խաչմերուկ նախագծի մեջ ներկայացրել ենք գրավոր շատ վաղուց, այդ թվում այդ նպատակով, որ ամենատարբեր մեկնաբանություններ չլինեն։ Եվ այդ ծրագրի շրջանակներում, նախագծի շրջանակներում մենք սկսել ենք աշխատանքը և շարունակելու ենք։ Դրա մասին եմ խոսում։ Պարոն վարչապետ, Ադրբեջանի առաջարկը, Դե, ըստ էության գրավոր առաջարկին գրավոր պատասխան ոչ չենք ստացել, կան այլևայլ մեկնաբանություններ, բայց նաև էլի ես կարծում եմ, որ մենք պետք է պրոցեսը ճիշտ հասկանանք, այսինքն ցանկացած նախագիծ իրականացման ընթացքում ինքը ունի նրբություններ և այդ նրբությունների շուրջ պետք է աշխատել, և մենք ի սկզբանե էլ, տեսեք, որ հարցի հեղինակը խոսում է մեղմացումների մասին, հենց խաղաղության խաչմերուկ նախագծի շրջանակներում մենք ֆիքսել ենք, որ մենք պատրաստ ենք պարզեցումների, ընթացակարգերի պարզեցումների և ըստ էության չորս հիմնական սկզբունքների պահպանման։ Չորս հիմնական սկզբունքների պահպանման։ Առաջինը՝ տարածքային ամբողջականություն, ինքնիշխանություն, իրավազորություն, փոխադարձություն։ Փոխադարձությունը ինչի համար է, որովհետև հիմա մենք այս փուլում առաջարկում ենք, որ երկաթուղային կապը բացենք, մասնավորապես Հորադիս Երասխ գծի վրա, որտեղ և Ադրբեջանից Ադրբեջան Հայաստանի տարածքով, և Հայաստանից Հայաստան Ադրբեջանի տարածքով իրականացվեն բեռնափոխադրումներ։ Եվ մենք հենց այսօր պատրաստ ենք գնալ այդ լուծումների, և էլի եմ ասում, նաև շատ կարևոր է արձանագրել, չէ, որ մենք երբ որ ասում ենք պատրաստ ենք այդ լուծումների, բայց մենք մեզ հարց ենք, չէ, տալիս, բա մեր հանրությունը ոնց կվերաբերվի այն լուծումներին, որոնք մենք առաջարկում ենք։ Եթե մենք այդ վստահությամբ ասում ենք, այդ նշանակում է, որ էլի եմ ասում, դիվանագիտական նրբությունների պատճառով և քանի դեռ համաձայնեցված չէ, մենք ամեն ինչը չենք կարող զուտ կոռեկտությունից աշխատանքի տրամաբանությունը չխախտելու համար բացել։ Բայց եթե մենք ասում ենք, մենք պատրաստ ենք հենց այսօր գնալ այդ տրամաբանությամբ, նշանակում է ունենք որոշակի վստահություն, որ նաև մեր հանրության, այդ թվում Մեղրիի խոշորացված համայնքի, մեր բնակչության, այդ թվում Սյունիքի մարզի, այդ թվում Հայաստանի Հանրապետության բնակչությունը կտեսնի, կասի, հա, շատ լավ, նորմալ կոմպրոմիս է, և ներողություն եմ խնդրում, փոխադարձ ընդունելի կարող է լինել։ Այսինքն, էս է տրամաբանությունը։ Պարոն վարչապետ, կողմանում է, Ադրբեջանը ասում է անդադար, ասում է, պարոն վարչապետ, անխոչընդոտ ճանապարհ և Ես դրա մասին բազմիցս ասել եմ։ Հիմա ինչ են ուզում, տեսեք, ինչ են իրենց ուզածը կբացատրեք։ Տեսեք, ուրեմն անխոչընդոտ չի նշանակում օրենքի, ես չգիտեմ իրենք ինչ են հասկանում։ Մենք ասում ենք մեր սկզբունքները և ասում ենք, որ մեր սկզբունքների շրջանակում մենք պատրաստ ենք գնալ պարզեցումների։ Տեսեք, Ադրբեջանը ըստ էության ասում է, որ Հայաստանի Հանրապետությունը, քանի որ լուծումներ չի տալիս և լուծումներ չի առաջարկում կամ ինչ-որ մի բան, մենք դրա համար Ադրբեջանը որոշում է կայացրել, որ պետք է օգտվեն Իրանի երթուղուց։ Այսինքն սա նշանակում է, որ Իրանի երթուղին և պայմանները իրենց համար ընդունելի են, հակառակ դեպքում իրանք չէին օգտվի դրանից։ Եվ մենք, որպեսզի նաև այս համատեքստում ամեն ինչ պարզ հասկանալի լինի, և մենք ասում ենք, որ պատրաստ ենք նույն պայմաններով, ինչ պայմաններով Իրանի Իսլամական Հանրապետությունով են անցնում, նույն պայմաններով ապահովել Հայաստանի Հանրապետության տարածքով, որպեսզի ի ցույց դնենք, թե այն ընկալումը, որ մեր առաջարկած պայմանները Ադրբեջանին կարող են ընդունելի չլինել, իրականությանը չեն համապատասխանում։ Եթե այդ նույն պայմանը ընդունելի է Իրանի Իսլամական Հանրապետության տարածքով անցնելու համար, Ինչու պետք է ընդունելի չլինի Հայաստանի թուղթը չի այդ հարցում դառնում նաև իրենց ձեռքին խաղաքարտ։ Ոչ մի խաղաքարտ ներկայացնում։ Ոչ մի խաղաքարտ, ինչքան դա խաղաքարտ է, այդտեղ որևէ այլ մեկնաբանության տեղ չկա։ Ես եթե չեմ սխալվում, ամռանը Երևանում տեղի ունեցավ քննարկում հրապարակային խաղաղության խաչմերուկ նախագծի վերաբերյալ, եւ ես նաև իմ ելույթում մանրամասն անդրադարձել եմ նոյեմբերի 9-ի հայտարարության։ Նույնականն են խաղաղության խաչմերուկը եւ նոյեմբերի 9-ի 9-րդ կետը։ Ես ուրիշ բան եմ ասում։ Եկե ներողություն, մի հատ որպեսզի պարզ լինի։ Ես ասում եմ նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 9-րդ կետում չկա մի բան, որ ենթադրում է, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, իրավազորությունը պիտի որևէ ձևով նսեմացվի։ Այնտեղ չկա մի բան, որ երրորդ ուժ պետք է մեր երկրի տարածքում ներկայություն ունենա եւ ներողություն, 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 կասեմ հեսա։ Եւ այնտեղ հստակ փոխադարձության սկզբունքը արձանագրված։ Այս առաջինը վերահսկողությունը ըստ էության ինչի վերահսկողություն, ինչի վերահսկողություն, ինչի վերահսկողությունը, ինչի վերահսկողություն, հասկանաք, շատ կարևոր է այդ հարցի պատասխանը ստանալ եւ որտեղ վերահսկողությունը։ Մենք այդ հարցին տվել ենք պատասխան եւ ասել ենք, որ դա կարող է լինել եւ մեր ընկալմամբ դա կարող է լինել մոնիտորինգի գործառույթ, որը կարող է իրականացվել Մոսկվայից կամ, չգիտեմ, արբանյակային կապի միջոցով, արբանյակային գործիքների միջոցով։ Էլ չեմ ասում ամենակարևորը, նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը միայն 9-րդ կետ չունի։ Բայց դա ինչու ֆիքսված չէր, պարոն վարչապետ, որ մեկնաբանության տեղիք է տալիս։ Ֆիքսված է այդ թվում 2020 թվականի նոյեմբերի 10-ի Ռուսաստանի Դաշնության նախագահի հրամանագրի որտեղում պետք է չլինի։ Տեսեք, ուրեմն էլի եմ կրկնում, որևէ տեղ, որևէ բան գրած չի, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, իրավազորությունը որևէ կերպ կարող են ասել, չկա այդպիսի բան, դա բացառված է, ովքեր ասում են, որ Հայաստանը նման պարտավորություն ա ստացվել, ճիշտ չեն ասում ուղղակի։ Ես վերահսկողության այդ գործառույթի մասին եմ հարցնում, որը մեկնաբանում եք դուք մի ձև, Ադրբեջանը Ես չեմ մեկնաբանում մի ձև, ես ասում եմ Հայաստանի ինքնիշխանությունը, իրավազորությունը, տարածքային ամբողջականությունը որևէ կասկածի ենթակա չի եւ չի կարող լինել։ Մնացածը ուրիշ ժանրի Բայց ով է դա կասկածի տակ դնում, Ադրբեջանը։ Ես չգիտեմ, ես չգիտեմ ով է կասկածի տակ դնում։ Ես ասում եմ, որ դա չի կարող կասկածի տակ դրվել։ Ինչի է տակում, ով է կասկածի տակ դնում։ Ես ասում եմ, որ դա չի կարող կասկածի տակ դրվել։ Պարոն վարչապետ, տեսեք, մենք գնում ենք Հայ